Բարե բոլորին, այսօր ուզում եմ ձեզ ցույց տալ այս ուզորը, որով ես գործել եմ արդեն իսկ մեկ ժիլետի, այսպես մի կողմը, գործել եմ այդ ուզորով, դա մանկական ժիլետա, երևի թե 3-6 ամսեկան, եթե կցանկանաք մեկ 0-3, ընդհանրապես պետք է այսպես ինձ թվում է մեկ շարք այստեղից պակասեցնեմ, մեկ շարք այստեղից, ես հետո ձեզ ցույց կտամ սա։ Հիմա մենք կգործենք միասին այս ուզորը, որպեսզի եթե ձեզ հետաքրքրում է այս ժիլետը, դուք արդեն պարզ կարողանաք գործեք այս ուզորը, որպեսզի շարունակեք։ Ուզորը բաղկացած է, ինքը ընդհանուր պետք է գործեք 4-4 օղակներ։ Եթե ցանկանաք մի քիչ ավելի մեծ, ես դա հետո ձեզ ցույց կտամ։ Ինքը նաև լինում է մեծ ուրիշ հաշվարկները։ Սա այստեղ 4-4 օղակներ են եւ 10-13 շարք բարձրություն, եթե այսպես հաշվենք շախմատաձև։ Ուրեմն սկսում ենք։ Հավաքում ենք 16 օղակ։ 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15 16 19 2 4 6 8 10 12 14 16 Ուրեմն առաջին շարքը գործում ենք ուղիղ։ Ամբողջ ուղիղ։ Հաջորդ շարքը ամբողջը թարս։ Ընդդեմ այսպես ավելի ճիշտ է ամբողջը ձեր ներկայությամբ գործել, ինչպեսի ավելի հասկանալի լինի։ Հիմա մեկ շարքել ուղիղ։ Ինք ուզորը ձևավորում ենք թարս կողմից, ամեն թարս կողմից, ամեն ուղիղ կողմը միայն գործում եք ուղիղ։ Հիմա արդեն ուզորն ենք անում, այստեղ առաջինը կարող ենք թարս անել, որովհետև մնացած 3-ը հիմա թարս ենք գործելու, 3 թարս, այսինքն ընդհանուր լինում է 4 թարս, 4 ուղիղ, չորս թարս, չորս ուղիղ։ Մա հաջորդ շարքը ամբողջությամբ գործում ենք ուղիղ։ Եվ թարսերը եւ որները ամբողջը ուղիղ։ Այստեղ երևում են։ Հիմա հաջորդ շարքը կրկին գործում ենք
ինչպես նախորդը, անում ենք այսպես թարս, որպես, կամ նաև կարող եք գործել թարս, ինչպես որ ուզում եք, երեք թարս, լինում այստեղ չորս, չորս ուղիղ, չորս թարս, չորս ուղիղ, հիմա այս շարքը գործում ենք ամբողջությամբ ուղիղ, ճիշտ ասած որոշել եմ ինչ որ նախատեսել եմ գործել, հիմա ունենք ժիլետ, հա, միասին կգործենք ժիլետի ուզորը, որպեսի դուք արդեն վարժվեք այդ ուզորի հետ, հետո նոր կգործենք արդեն ինչ-որ իր, որը որ պատրաստում ենք գործել, հաջորդ շարքը գործում ենք թարս, ամբողջը թարս, մենք հիմա գործեցինք ոնց որ 4 շարք, այստեղ 1, 2, 3, 4, գործեցինք սա, հիմա հաջորդ շարքը գործում ենք թարս, հետո գործում ենք ուղիղ, և թարս կողմում արդեն ձևավորելու ենք շախմատաձև, մա ամբողջը ձեր ներկայությամբ կգործեմ, գործում ենք թարս, ինձ թվում է այդպես ճիշտ է, որ նույն ուզորը դուք արդեն վարժ գործեք, որ ընթացքում ուզորի համար անընդհատ չնայեք. Հիմա մեկ շարք էլ, գործում ենք ամբողջը ուղիղ, որ թարս կողմից արդեն ձևավորենք ուզորը, ինչպես որ մենք սկսեցինք, այսինքն 3 օր մենք գործեցինք, որ նոր հետո ուզորը լինի, գործում ենք արդեն ուզորը շախմատաձև, ինչպես ենք անում, առաջինը հանում ենք, գործում ենք 3 ուղիղ, այսկն այս հանացնել հաշվում ենք որպես ուղիղ, հա, այպես ենք հաշվում, պետք է այստեղ լինի սկզբում 4, 4 թարս, չորս ուղիղ, չորս թարս, արդեն այստեղ մենք երևում ենք արդեն դառնում է շախմատաձև, գործում ենք հաջորդ շարքը ուղիղ, հիմա հաջորդ շարքում արդեն կրկին ուզորն է, առաջինը հանում ենք, գործում 3 ուղիղ, հիմա 4 թարս, այսպես էլ 4 ուղիղ,
Եվ 4 դարս։ Գրկին հաջորդ շարքը ուղիղ։ Հիմա մենք կրկին գործելու ենք այս հատվածը, մի թարս ուղիղ, սա գործենք ինքնուրույն և վերադառնանք, մեկ շարք, գործում ենք թարս, մեկ շարք, գործում ենք ուղիղ և վերադառնում, հիմա թարս կողմից արդեն շախմատաձև պետք է գործենք սա, այս շարքը, սկսում ենք սկզբից, մենք սկզբում գործեցինք 4 թարս, սա թարս ենք հանում, գործում 3 թարս, դոր լինի 4, 4 ուղիղ, 4 թարս, 4 ուղիղ, և հաջորդ շարքը ինչպես միշտ ուղիղ, միշտ ուղիղ շարքերը գործում եք ուղիղ, ուղիղ, այ, մա պետք է գործեք արդեն սկզբից, ինչպես որ գործել ենք արդեն, մա արդեն սա ենք գործել, պետք է սա գործեք, գրկին թարս կողմից պետք է նորից գործեք, եթե հետաքրքրում այս ուզորը, որպիսի միասին գործենք սա, արդեն դուք կարող եք գործել, վարժվել, հա, այս ուզորին սովորել, ոնց որ, որ սկսենք միասին այս ժիլետը, դամանկական ժիլետը, սկ այսօր այսքանը, լավ մնացեք, պակա։